Թուրքիան իր գործողություններով ապակայունացնում է իրավիճակը մերձավոր արևելքում, իսկ Հայաստանը կարևոր դեր ունի խաղաղության ապահովման գործում։ Այսօր Երևանում հայտարարեց Ռուսաստանի պետդումայի նախագահ Սերգեյ Նարիշկինը։ Հատուկ մտահոգություն են առաջացնում Թուրքիայի կողմից Սիրիայի տարածքի ռմբակոծումները և Թուրքիայի այլ գործողությունները, որոնք ուղված են այս պայթյունավտանգ տարածաշրջանում իրավիճակի ապակայունացմանը։ Հայաստանն իր աշխարհագրական դիրքով միջազգային լարված օջախներին մոտ լինելով կազմակերպության մեջ հատուկ դեր ունի, և մենք պետք է հաշվի առնենք նրա փորձը, այդ թվում և խորհրդարանական փորձը խաղաղության ապահովման գործում։ Ռուսաստանի պետդումայի նախագահը, ով նաև ՀԱՊ խորհրդարանական վեհաժողովի խորհրդի նախագահն է, այսօր Հայաստանի ազգային ժողովում հայտարարեց, որ վաղ է Էրեբունի օդանավակայանի օրինակով կծանոթանան Կովկասյան տարածաշրջանում ՀԱՊԿ-ի պաշտպանական հնարավորություններին։ Նիստի հիմնական մասը փակ էր լրագրողների համար, վեհաժողովում Հայաստանի պատվիրակության ղեկավար ազգային ժողովի փոխնախագահ Էդուարդ Շարմազանովը նիստից հետո վերահաստատեց. Հայաստանն աջակցում է ահաբեկչության դեմ պայքարում Ռուսաստանի գործողություններին, անդրադարձավ նաև Ղարաբաղյան հարցին։ Շիտայեմ վիստուպլենիեմ, պադրիվ, տուրեսկես տարանույ, ռասիսկվը բամբարդիրոշկը Սուդվաշտիրի։ Մենք հանցագործություն ենք համարում թուրքական կողմից ռուսական Սու-24 գործանիչի խոցումը, ինչպես և հանցագործություն ենք համարում Ղարաբաղի ադրբեջանական սահմանին Ադրբեջանի կողմից հայկական ուղաթիռի խոցումը։ Մեր կարծիքով ՀԱՊԿ անդամ երկրների պատվիրակությունները բոլոր միջպարլամենտական հարթակներում պետք է միասնաբար հանդես գան, քանի որ մենք դաշնակիցներ ենք։ Շարմազանովը հայտարարեց, որ Ադրբեջանի կողմից Ղարաբաղյան հակամարտությունը ուժային ճանապարհով լուծելու փորձերն անընդունելի են։ Ռուսաստանի պետդումայի նախագահը, սակայն իր խոսքում Ղարաբաղյան խնդրին չանդրադարձավ, խոսելով միայն իսլամական պետության և ահաբեկչական այլ կազմակերպությունների դեմ պայքարից։ Մեր կազմակերպությունն ունի մշտական պատրաստության մեջ գտնվող բավարար ուժ և միջոցներ այդ վտանգներին հակազդելու համար։ Ռուսաստանի պետդումայի նախագահին Ադրբեջանի զինտեխնիկայի վաճառքի մասին հարց ուղղել չհաջողվեց։ Նարիշկինի անվտանգությունը պահպանող աշխատակիցները, ովքեր Հայաստանի ազգային ժողովում վերահսկում էին նաև լրագրողների շարժը, թույլ չտվեցին մոտենալ նրան։